Ոչ ֆորմալ ցանկություն է, որպեսզի նախագան այդ գործառույթները կատարի նաև, այն ինչպես դուք նշեցիք, արբիտրի, համենայն դեպս Սերժ Սարգսյանը իր այդ չափորոշիչներում, այդ հայտնի չափորոշիչները, որը ներկայացնում էր, համենայն դեպս նման կարծիք էր հայտնում, բայց դա բացարձակապես օրինակ չի բխում նույն սահմանադրության պահանջներից կամ սահմանադրության մեջ գործառույթները շատ հստակ ներկայացված են. Հիմա կարելի է դա անվանել որպես զուտ ներկայացական գործառույթներ, բայց ես կարծում եմ, որ անկախ նրանից, թե ինչ կստացվի այս ամեն ինչ, բնականաբար համաձայն եմ ձեզ հետ, երբ թեկնածուն ներկայացվում է քաղաքական մեծամասնության կողմից, ապա այն ամենայնիվ այդ թեկնածուն հստակ հասկանալի է, որ քաղաքական մեծամասնության թեկնածուն է, և այս պայմաններում անաչար կլինի, թե չի լինի, դա արդեն տեսական խոսակցություն է, ինչ որտեղ բարոյական կատեգորիա է, ոչ թե քաղաքական կատեգորիա, այստեղ արդեն անաչառությունը ինձ թվում է կավարտվի այն պահին, երբ կբախվի շահերի հետ, կոնկրետ շահերի բախում կլինի։ Ինչ վերաբերում է կոնկրետ թեկնածուին, գիտեք, ես կարծում եմ, իհարկե բացի ֆորմալ այն գործառույթներից, որը որ նշված է սահմանադրության մեջ, այսինքն որոնք ավելի շատ երևի թե իսկապես ներկայացուցիչական են, ինչ որ չափով, կան ակնհայտորեն այս ընտրությունը ցույց է տալիս, որ համենայն դեպս համակարգը կամ այն մարդիկ, ովքեր որ հիմա պաշտոններ են նշանակում, այն կարծում եմ այն փոքր կազմը, որը ընտրում է թեկնածուներին այս կամ այն պաշտոնի համար, ավելի լայն լիազորություններ են ուզում տեսնել համենայն դեպս, կամ ավելի լայն լիազորություններով են ուզում փոխանցել կոնկրետ Արմեն Սարգսյանին։ Իմ կարծիքով, գիտեք, Արմեն Սարգսյանին ունենալու է որոշակի գործառույթներ կապված արտաքին տնտեսական գործնեության հետ, այսի երկրի թե ներդրումների հետ կապված, թե արտաքին տնտեսական քաղաքականության հետ, ինչպես նաև կարծում եմ արտաքին քաղաքականությունում ունենալու է որոշակի գործառույթ, այս առումով ասենք այն ինչի մասին խոսեց պարոն Բադալյանը, ես համաձայն եմ, որ հիմա չեմ ուզում կրկնվեմ, թե ինչ ճանապարհ է անցել, ինչ քաղաքական կամ տնտեսական կապիտալ ունի Արմեն Սարգսյանը, ես կարծում եմ այստեղ Սերժ Սարգսյանը եւ այն խումբը, որոնք նորից եմ ասում, այս համակարգը հիմա այս նոր սահմանության համապատասխան ձևավորում են, ես կարծում եմ փորձում են հերթական քայլը անել, նշանակել կարևոր առանցքային պաշտոններում հերթական մի մարդու, որը որ գոնե ընդհանուր առմամբ չի ընկալվում որպես համակարգի ամիջական ծնունդ։ Այսինքն Կարեն Կարապետյանից հետո Կարեն Կարապետյանը, հիմա Արմեն Սարգսյանը, եթե մի քիչ ավելի պրագմատիկ մոտենանք, նույնիսկ ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանը, որքանով էլ իհարկե հանրապետական կուսակցությանը ինտեգրված մարդ է, այնուամենայնիվ գործի չէ, որը որ կուսակցական ուղակի ֆունկցիոներ չէ, կամ իր կարողություններով, իր հաջողություններով, այսպես ասենք, ոչ թե ապա քաղաքական է, ամիջականորեն կարծում եմ այնուամենայնիվ պարտական չէ, համակարգին ծնունդ չէ այս համակարգի, կլիներ ուրիշ համակարգ, ես կարծում եմ այնտեղ էլ որպես բժիշկ եւ այլը կլիներ բան։ Եթե նույնիսկ գիտեք Վիգեն Սարգսյանին վերցնենք, Վիգեն Սարգսյանն էլ լինելով իհարկե մշտապես կապված համակարգի հետ, այնուամենայնիվ ներդրեցին մի համակարգ, որը իրենը չէ, այսինքն ինքն էլ արտահամակարգային ինչ որ շապով թեկնածու է պաշտպանության համակարգում, այդ գեներալիտետի մեջ եւ այլ եւ այլ։ Այսինքն լեգիտիմության խնդիր ունեն։ Այսինքն ես կարծում եմ, որ այդ առանցքային պաշտոններին վարչապետ, ազգային ժողով, նախագահ դրվում են մարդիկ, որոնք արտախորհրդային են, ինչ որ արտահամակարգային են ինչ որ չափով։ Այս առումով ես կարծում եմ ստեղծվում է իրոք մի համակարգ, որտեղ կլինեն բավականին ճկուն հակակշիռների համակարգ, երբեմն էլ, եթե անհրաժեշտություն լինի, փոխլրացման։ Իհարկե մրցակցություն է ավելանում,
ակնհայտ է, որ այսինքն ձեր կարծիքով Արմեն Սարգսյանը կարող, եթե նախագահ ընտրվի, կարող է դառնալ Բևեր Գորցոն քաղաքական համակարգում։ Գիտեք, եւ Հայաստանում եւ յուրաքանչյուր երկրում շատ բան կախված է կոնկրետ անձից։ Այսինքն, եթե նույնիսկ ընդունենք, որ օրինակ Սերժ Սարգսյանը վարչապետ չէ, Սերժ Սարգսյանը, եթե նույնիսկ ընդունենք, որ ցանկացած պաշտոնի է, այնուամենայնիվ Սերժ Սարգսյանի ազդեցությունը մնալու է մի բան է Սերժ Սարգսյանը, օրինակ, փող վարչապետ, օրինակ պաշտոն եմ ասում, մի բան է մեկ այլ անձնավորություն, ամեն դեպքում շատ բան կախված է լինելու կոնկրետ անձից։ Այդ մենք շատ պաշտոնյաներ գիտենք, որոնք խորհրդական են, բայց ցանկացած նախարարից ավելի մեծ ազդեցություն ունեն։ Ես կարծում եմ տվյալ դեպքում, եթե խոսքը գնար զուտ ձևական մի պաշտոնի մասին, այսինքն ձևական նշանակման մասին, ինչպես մեզ մոտ ասում են անգլական թագու, այսպես ասեմ, կարգավիճակով, թեպետ ես կարծում եմ թուրք կարծիք կա այդ կարգավիճակի մասին, համենայն դեպս գոնե անգլական թագու վերաբերյալ կարգավիճակի վերաբերյալ, եթե զուտ դրա մասին լիներ, ես կարծում եմ շատ ավելի քիչ ամբիցիոզ և շատ ավելի թույլ ֆիգուր կդնեին, այսինքն դա զուտ թոշակառու պաշտոն կլիներ։ Ես կարծում եմ այստեղ կա նպատակ համակարգում հակակշիռների, փոխլրացումների և այլ այդ մեխանիզմը հնարավորինս օգտագործել։